Բեմում մի քանի տասնյակ են, իսկ ընդհանրապես նրանց թիվն անցնում է 3000-ը, մի քանի հազարն էլ արդեն ավարտել են։ Մարաթոր Սուրբ Էջմիածնի Հովանու ներքո գործող հայրտած տները նշում են հիմնադրման 20 տարի։ Նոյեմբերի 27-ին Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի բեմում հայրտած տանսաները տոնական համերգ ունեցան։ Չեմասլաում այցելուները ծանոթանում են խեցեգործության, բատիկայի մանրանկարչության, գեղանկարչության, գորգագործության դասարաների լավագույն աշխատանքներին։ Զարուհին որոշել է բաց արվեստանոցի վերածել Չեմասրահը, տեղադրել է մոլբերտն ու որոշել պատկերել իր երևակայական եկեղեցին շրջապատված սարերով ու լեռներով։ Այցելուները ստեղծագործական պրոցեսի ակտիվ մասնակիցներ են նաև։ Հարթաստան 4 տարի է գալիս եմ ու Հարթաստանը բացի նկարելուց շատ ընկերներ եմ ձեռք բերել։ Խեցեգործության դասարանի սաները ոգևորված ցույց են տալիս ու մեկնաբանում իրենց աշխատանքները։ Այստեղ էին նաև հայոց հայրապետը Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը մայրաթորի միաբաններ։ Երեխաները հայրտած տներում ծանոթանում են արվեստի եւ արհեստի տարբեր ճյուղերի գաղտնիքներին, քրիստոնեական կրթություն ստանում։ Ամիսներ հետո թելերը դառնում են գոբելեն, գորգ, կարպետ, տիկնիկներ։ Եվ երեխաների թվականակն է շատանում օրեսօր, եւ դասարաններն են շատանում, եւ որակն է բարձրանում։ Ես կարծում եմ, որ որքան հնարավոր է շատ երեխաներ պետք է ընդգրկվեն հայրտած տներում, որովհետեւ դա նաեւ նկարագիր է, դա դասերակցություն է, դա կրթություն է։ Օրվա տոնական ծրագիրն առանձնանում է իր բազմազանությամբ։ Էկրանին ցուցադրվում է 20-ամյա հայրտած տան ծնունդը։ Ամեն ինչ սկսվեց 1993 թվականին։ Մեր երկրի համար դժվարին ժամանակներում ամենայն հայոց հայրապետն առաջնորդական փոխանորդության տարիներին որոշեց փակման վտանգի տակ գտնվող մանկապատանեկան ստեղծագործական կենտրոններից մի քանիսը վերածել հայրտած տների։ Այնպիսի տարիներ էր, որ բոլորս պայքարում էինք, որ գոնե մանկական մշակութային կենտրոնները անպայման պահպանեինք։ Եկել ենք իրոք շուցելու Փարքի կանոնտատը այն կառույցի, որը կարողացավ ապարներից կերպարներ ձևավորել։ Ծրագիրն իրագործվեց Հայկական բարեգործական ընդհանուր միության և անհատ բարերարներ Լուիս Սիմոն Մանուկյանի, Սարգիս և Ռուդ Բեդևյանների, Հրաչ և Սյուզան Թուֆայանների, Գուլամերյան հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ։ Հայրտած տների թիվը տարիների ընթացքում 3-ից վերածվեց 7-ի, իսկ սաների թիվն այսօր հասնում է 3500-ի։ Նախատեսվում են կրթօջախներ բացել Գյումրիում, Ապարանում և հանրապետության այլ շրջաններում։ Հայրտած տներ հաջախող երեխաները հիմնավոր կրթություն են ստանում այն ոլորտում, որն իրենք են ընտրում։ Այստեղ ստացած կրթությունը հնարավորություն է տալիս սաներին ուսումը շարունակել բուհում կամ աշխատել համապատասխան ոլորտում։ Շրջանավարտներից շատերն են այսօր մեծ բեմեր գրավել, մասնակցել հանրապետական ու միջազգային ցուցահանդես մրցույթների, սպորտային մրցումների, համերգների, հաջող վերադարձել բարձր պարգևներով ու մրցանակային տեղերով։ Հայրտած տունն ունի կրկեսային դպրոց, որը նաև ոսկե մեդալ է նվաճել միջազգային ասպարեզում։ Հայրտած տունը դարձել է իմ երկրորդ տունը, քանի որ ես մոտավորապես ամբողջ օրս անցկացնում եմ այնտեղ, պարապում եմ քրտնաջան աշխատանքների իմ եւ իմ մարզիչների շնորհիվ, ես հասել եմ մեծ արդյունքների։ Մեր համարյա ամբողջ կյանքի կեսը մենք անցկացել ենք Հայրտյա տանը։ Սովորել ենք ճիշտ երգել, ճիշտ թեկուզ եւ ճիշտ պահելաձև, ամեն ինչ, եւ շատ դրական լիցքերով այսօր եկել ենք այս համերգին։ Արմեն Ադոնցն իր հսկա պիթոններով հայրտած տան հաջախակի հյուրն է։ Կարևոր միջոցառումներին նրանց ներկայությունը պարտադիր է։ Համերգին մասնակցում էին նաև նախկին սաներից մի քանիսը։ Քոչարի Բերդպարը Արաբկիրի հայրտած տան ամբերդ պարային համույթի նախկին սաները կատարեցին։ Արաբկիրի պարային դպրոցում օրինակ փորձում են պահպանել մեր ավանդույթները, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով ազգային ու ժողովրդական պարերին։ Համույթը ներկայացնում է հայկական տարբեր գավառների ազգային ֆոլկլորն իր ժանրային կենցաղային ավանդույթներով։ Հանդիսատեսը տեղափոխվեց 19-րդ դարի Թիֆլիս, հետո լատինական երկրներ, վերադարձավ Սասուն, ներկայացրեց ազգագրական պարերի շարան։ 2014 թվականը հոբելյանական է Նորքի պարային դպրոցի ու Հայկազունք համույթի համար, որոնք գործել են դեռ նախկին Պիոներ պալատի ժամանակ։
Անուշ Արաքելյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։